արշի, որ բացի Սերգ Սարգսյանից որևէ այլ անուն չի էլ քննարկվել, այլ կարծիք չի էլ եղել։ Ստահ եմ անգամ, որ մեկ մարդը երկու անգամից ավել իր կյանքում չպետք է հավակնի ընդհանրապես երկրի կառավարման ռեժիմ Հայաստանում։ Ուշագրավ կողմը այն է, որ Սերգ Սարգսյանը բացառում է իր առաջադրումը, դա Սերգ Սարգսյանի ինքնաբացառումն է։ Ես այսօր եմ համարում, որ այն ինչ արվել է, դա հիմք է խաղաղ իշխանապողության համար։ Եվ դա արվում է մի պատճառով, որտեղ նա, ով չի ստեղծում հիմք խաղաղ իշխանապողության համար, և դա իմ խոսքը չէ, դա հետնի խոսք է, նա իր կյանքը ավարտում է բռնի իշխանապողությամբ։